Եվ այսպես ուշադրություն Եվրամիությունը Ադրբեջանին զգուշացրել է այս ընթացքում, եթե հայ-ադրբեջանական սահմանին տեղի ունենա կոնֆլիկտ, ինչ որ կրակոցներ եւ սահմանի մասին Եվրոպա հասնի տեղեկություն, որ Ադրբեջանը կրակել է սահմաններին, Ադրբեջանը ունենալու է լուրջ խնդիրներ եւ չի բացառվում, որ հատուկ աջակցություն ցուցաբերվի Հայաստանին այս օրերի ընթացքում, չի մասն է խոսքը։ Խոսքը նրա մասին է, որ Հայաստանում տեղի ունենում Եվրոպայի մասշտաբով ամենամեծ միջոցառումներից մեկը, իսկ երկի առումով ամենամեծը։ Հայաստանի Հանրապետությունում մասնակցում են այդ միջոցառմանը 16 եվրոպական երկրների մասնակիցներ, այսինքն 16 երկիր հիմա պետք է նստի ու նայի, թե ինչ է կատարվում Հայաստանում, եւ իրենց կհասնի միանգամից տեղեկատվություն նաեւ սահմանների վերաբերյալ, մասնակիցներ իհարկե մտավախություններ միշտ ունեցել են Հայաստանի Հանրապետություն ժամանելու եւ այստեղ Եվրատեսիլում ելույթներ ունենալու վերաբերյալ, որովհետեւ Հայաստանը պաշտոնապես ճանաչվեց հաղթող Եվրատեսիլում, բայց պատերազմում ճանաչվեց պարտվող եւ դրանից բխող վատ հետևանքներ կա, այսինքն Հայաստանի անվտանգությունը դեռևս գտնվում է Ադրբեջանի ցանկությունների տիրույթում։ Ալիևը կցանկանա կլինի խաղաղություն, չի ցանկանա կլինի կրակոցներ։ Սահմանին լարվածություն միայն մտցնում է ադրբեջանական կողմը եւ միայն Ադրբեջանն է սահմաններին տեղի ունեցող իրավիճակի ողջ պատասխանատվությունը կրում։ Եվրամիության համար դժվար չէ Ադրբեջանին ուղարկել գրողի ծոցը, եթե Ադրբեջանը խախտի որևէ բան ու սկսեն կրակել սահմաններին։ Նաեւ հասկանում ենք, որ Ադրբեջանի համար շատ լավ հնարավորություն է աշխարհին ցույց տալ, որ Հայաստանը անվտանգ երկիր չէ ու պետք չէ Հայաստան գալ ժամանել, այստեղ ոչ մի բան անելու չկա։ Ադրբեջանի իշխանություններին այս ընթացքում պետք է ցույց տալ իրենց տեղը, նրանք տարածաշրջանում իրենց թագադրել են որպես տարածաշրջանի արքաներ ու նույնիսկ Ռուսաստանի Դաշնությանը հաշվի չեն առնում, եւ խնդիրը այստեղ լինելու է հետեւյալ կերպ. Ադրբեջանի վերջը տալու համար իր ողջ ռեսուրսներն է ներդնելու Իրանը, եւ մենք տեսնելու ենք առաջին ապտակը Ադրբեջանին կամ Իրանից, կամ էլ Եվրոպայից։ Ֆրանսիան ինչ որ քայլեր անում է, Ֆրանսիայի քայլերը քաղաքական են, իսկ Իրանը հաստատ քաղաքական չի անելու ոչ մի քայլ։ Իրանը իր զորքերը տեղակայել է սահմանների ողջ երկայնքով, ինչը որ նշանակում է ադրբեջանական իշխանությունները լուրջ մտածելու տեղիք ունեն, Ադրբեջանի իշխանությունը կարող է հայտնվել սարսափելի ծանր վիճակում, եթե նույնիսկ Լեռնային Ղարաբաղում մեկ գյուղ կորցնի, ամբողջ երկրով մեկ է քաոս տիրելու։ Եվրոպական մեծ միջոցառման շրջանակներում Հայաստանի անվտանգության հարցը Եվրոպայի հարցն է, եւ հենց այնպես չէ, որ Ֆրանսիայի ազգային ժողովում խորհրդարանում սկսում են քննարկել Հայաստանի անվտանգության հարցը 20 թվականից այսքան անցել է 2 տարի, ու նոր ինչ-որ պատժամիջոցներից են խոսում Ադրբեջանի դեմ, ու ասում են Հայաստանը Ուկրաինայից ոչինչով պակաս չէ, որ Հայաստանին չեն կոգնում, Ուկրաինայի համար արել ենք ամեն ինչ։ Եվ Մակրոնը երեկ իր հայտարարության մեջ նշել էր, որ Պուտինը պետք է պատասխանատվության ենթարկվի միջազգային հանցագործության համար։ Խոսքը Ուկրաինայի պատերազմը հրահրելու մասին է, նմանատիպ արտահայտություններ մենք կուզեինք լսել նաև Ալիևի մասին, քանի որ Լեռնային Ղարաբաղը դեռ մի կողմ հասկացանք, որ այդտեղ կար կոնֆլիկտ։ Դա ոչ հայկական էր ըստ էության, ոչ էլ ադրբեջանական էր, բայց Հայաստանի տարածքների վրա կրակելը արդեն իսկ մեծ խնդիր է ամբողջ աշխարհի համար։ Եվ այսպես ուշադրությունը Ադրբեջան հայտնվել է իրանական կողմի սպառնալիքների տիրույթում, Ադրբեջանից Իրանը վտանգ է զգում եւ նախապատրաստվում է Ադրբեջանի վերջը տալուն։ Իրանը դեռևս 2020 թվականի պատերազմից անմիջապես հետո իր զորքերը բերեց ու տեղակայեց Իրանի ու Ադրբեջանի միջև եղած սահմանին, որոշ տեղերում նաեւ Թուրքիայի հետ սահմանին, ու սկսվեց մի լայնամասշտաբ տարածաշրջանում նման երբևիցե չունեցած զորավար, որը բնականաբար Ադրբեջանի եւ Թուրքիային ինչ-որ բաներ ասելու նպատակ ուներ, եւ այդ ինչ-որ բաները ասում են հետեւյալը, որ տարածաշրջանում հանկարծ չփորձեք վերցնել այն, ինչ որ ձերը չէ։
Վերջին շրջանում իհարկե շատ երկրներ շնորհավորեցին Ադրբեջանի Ղարաբաղի գրավելու հարցում, շնորհավորում էին հետևյալ կոնտեքստում, որ մենք ուրախ ենք, որ Ադրբեջանը իր տարածքային ամբողջականությունը վերականգնել է։ Ադրբեջանի իշխանությունների համար փայլուն հաղթանակ էր ամբողջ աշխարհի կողմից լսել այս խոսքերը, շնորհավորանքները, որոնք վերաբերվում էին Ղարաբաղը գրավելուն, եւ այս ամենից հետո Հայաստանը ինքը չի կարող գնալու այդ նույն ամբողջ աշխարհին, ստիպի, որ Լեռնային Ղարաբաղում 20 թվականին եղել է ցեղասպան գործողություններ, դուք դա պետք է ճանաչեք այդպիսին։ Այդ ամբողջ աշխարհը ինքը ուրախ է, որ Ադրբեջանը հասել է Ղարաբաղի, եւ այդ ամբողջ աշխարհը Հայաստանին աջակցելու ցանկություն եւ մտադրություն չունի, որովհետեւ Հայաստանը իրենց համար պրոբլեմ է։ Հայաստանը պրոբլեմ է, որովհետեւ Հայաստանը 30 տարի չի կարողացել լեզու գտնել ու լուծել Լեռնային Ղարաբաղի հարցը, եւ իրենք հիասթափվել են թե Հայաստանից, թե Հայաստանի իշխանություններից, թե Հայաստանի բանակցային տրամաբանությունից։ Լուկաշենկոն ասում է հետեւյալը, թե Սերժ Սարգսյանը, թե Նիկոլ Փաշինյանը, իրենք չեն ցանկացել տարածքներ տան Ադրբեջանին, բայց իրենք ասել են, որ այդ տարածքները պատկանում է Ադրբեջանին, այսինքն այդ 7 շրջանները այո ադրբեջանական են, բայց մենք դա չենք տալիս Ադրբեջանի։ Լուկաշենկոն ասում է, որ եթե շուտ տայք, դուք պատերազմի առջև չեք կանգնի, եւ հետեւաբար մեղադրումա նաեւ Հայաստանի նախկին ու այսօրվա իշխանություններին Ադրբեջանին տարածքներ չտալու համար։ Իհարկե Լուկաշենկոից մենք այլ բան չենք կարող սպասել, քան հակահայկական խոսքերը։ Նա բավականին շատ է սկսել խոսել, եւ ինչքան շատ է խոսում, այնքան հասկանում ենք, որ հապկում եւ սովետական միության նախկին երկրների շրջանակում Հայաստանը չունի իր դաշնակիցը, որը կարող է կանգնել Հայաստանի կողքին պետք եղած ժամանակ։ Հայաստանը զրկվել է այդ դաշնակցից, Ռուսաստանի դաշնությունը այժմ չի ստանձնում այդ դաշնակցի դերը, բայց Ռուսաստանի դաշնությունը եւս ինքը կործանված պետություն է, որովհետեւ Ռուսաստանի դաշնությունը այս ընթացքում գտնվելով պատերազմի մեջ այնպիսի վնասներ է կրել, որ երևի թե այդ վնասներով այլևս չկարողանա վերականգնել իր վաղեմի փառքը եւ հզորությունը տարածաշրջանում։ Չնայած նրան, որ իրանական կողմը սպառնում է նաև Ռուսաստանի դաշնությանը, քանի որ Ռուսաստանը նպաստում է նրան, որ Ադրբեջանը ստանա Հայաստանի Հանրապետությունից միջանցք, որը դեմ է նաև Իրանի պետական շահերի։ Իհարկե զարմանալի է, որ ինչ-որ պետություն կարող է պետական շահ տեսնել Սյունիքի նկատմամբ, որ դա պետք է անպայման մնա Հայաստանին, հակառակ պարագայում դա կլինի մեր երկրի դեմ արված գործողություն։